Ժողովուրդ, դուք հասկանում եք, դուք հարյուրավոր մարդկանց ճակատագրեր եք խեղել։ Կասեք, կասեք։ Ձեր համար ընտրակաշառք բաժանած հարյուրավոր մարդկանց չակերտավոր ասած փուռը տվեցիք ոնց որ կանդազին։ Ու այդ մարդկանց վրա խաչ քաշեցիք։ Պարոն Ղազինյան։ Ինչ, մի վայրկյան էլի, մի վայրկյան, մի վայրկյան, պարոն Չախոյան, խնդրում եմ ավարտեք ձեր ելույթը, ավարտեք ձեր միտքը։ Եվ որպես ելույթի ավարտ, հարգելի ընտրակաշառքով այս դահլիճում հայտնված պատգամավորներ, հանգիստ եղեք։ Ոնց որ ձեր գործընկերներն են ընտրակաշառք բաժանելու համար պատասխանատվություն կրում։ Ի վերջո այդ պատասխանատվությունը հասնելու է նաև ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Ղազինյան, տեղից մի ընդհատեք ելույթ ունեցողին։ Ես, դուք ինձ մի ասեք, ես ինչ անեմ, փուռը տալը վիրավորական արտահայտություն չի։ Արդյոք դա, դե կներեք, ես բան չեմ առաջնորդվելու ձեր սուբյեկտիվ ընկալումներով։ Դա արտահայտություն է, որը կարող է ձեզ դուր չգալ, բայց դա վիրավորական արտահայտություն չի ու պետք չի ինձ տեղից պատասխանել։ Ու սրանից հետո ելույթ ունեցողներին չընդհատեք։ Ես կընդհատեմ, երբ որ հարկ կհամարեմ, այդ թվում ձեզ։